ամենակարևոր թեման, որ այսօր մեր քաղաքական օրակարգում եւ ընտրական պրոցեսը պետք է հանգուցալուծի, այդ խաղաղության թեման է, որովհետեւ մենք ասում ենք, որ Հայաստանի ժողովուրդը պետք է տեր կանգնի խաղաղությանը։ Բայց սա առաջին հերթին նշանակում է, որ մենք արձանագրում ենք, որ խաղաղությունը հաստատված է Հայաստանի Հանրապետությունում, խաղաղությունը ի վերջո հաստատված է։ Հայաստանի ժողովուրդը բազում զրկանքների, զոհերի եւ զոհողությունների գնով ի վերջո հասել է խաղաղության։ Եվ ես ձեզ բոլորիս, մեզ բոլորիս շնորհավորում եմ նաև խաղաղության առիթով եւ արժե ծափահարեմ նաև խաղաղության առիթով։ Ու այսօր, ժողովուրդ, շատերն են կասկածի տակ դնում խաղաղությունը։ Կա այդ խաղաղությունը, չկա այդ խաղաղությունը, իրական է այդ խաղաղությունը, հուսալի է այդ խաղաղությունը։ Եվ ես մեր 9 ամսեկան խաղաղությունը միշտ համեմատում եմ 9 ամսեկան երեխայի հետ։ 9 ամսեկան երեխան երբ որ ծնվել է, նա կա, նա իրական է, նա մարդ է, նա անհատ է։ Ավելին ասեմ, այն ընտանիքներում, որտեղ 9 ամսեկան երեխա կա, այդ 9 ամսեկան երեխան այդ ընտանիքի ամենակարևոր անդամն է։ Եվ այդ ընտանիքի ուրախության եւ երջանկության առիթն է։ Այդպիսին է նաև Հայաստանը, եւ ամենակարևոր արձանագրումը, մենք դա հընթացս հասկացանք, որ այսօր մեր 9 ամսյա խաղաղությունը Հայաստանի Հանրապետության ամենակարևոր ներկայությունն է։ Եվ մենք երբ հասկացանք, երբ որ ես պատկերավոր ասած ասում եմ, փետրվարի վերջին մենք նստեցինք ուրախ ավտոբուսը, այդ ուրախ ավտոբուսով ճամփորդեցինք, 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 եւ ի վերջո այդ ուրախ ավտոբուսով հասանք ուրախ Հայաստան։ Մենք տեսնում ենք, որ այսօր Հայաստանը ուրախ է, եւ սա դարակազմիկ փոփոխություն է, ինչի առիթով նույնպես ես բոլորին շնորհավորում եմ։ Սա չի նշանակում, Գեորգ ջան, սա չի նշանակում, թե մենք մեր որևէ զրկանք մոռացել ենք։ Սա չի նշանակում, թե մենք մեր որևէ տառապանք մոռացել ենք։ Սա չի նշանակում, թե մենք մեր որևէ զոհի մոռացել ենք։ Սա չի նշանակում, թե մենք որևէ զոհողություն մոռացել ենք։ Ընդհակառակը, ես միշտ ասել եմ եւ շարունակում եմ մնալ այդ համոզմունքի։ Ես այդ միտքը առաջին անգամ ասել եմ 2021 թվականի սեպտեմբերի 21-ին Հանրապետության հրապարակում անկախության օրվա առիթով ունեցած ելույթում։ Ես այսօր էլ համոզված եմ, որ մեր նահատակների հիշատակը հարգելու ամենալավ ձևը ունենալ զարգացած, անվտանգ, բարեկեցիկ, միջազգային բարձր հեղինակություն ունեցող Հայաստանի Հանրապետություն։ Իսկ ես ձեզ այսօր առանց լրացուցիչ համեստության կարող եմ ասել, որ Հայաստանի Հանրապետությունը միջազգային ասպարեզում ավելի հեղինակավոր է, քան երբևէ։ Մենք այդ Հայաստանի Հանրապետությունը իր, այսօր մի քիչ իմ բաներ եմ, ինձ անհամեստություններ եմ ցույց տալիս։ Այս Հայաստանի Հանրապետությունը այսօր ավելի հեղինակավոր է, քան երբևէ։ Ես մենակ առաջարկում եմ, եկեք նայենք, թե 2025 թվականին երկկողմ ձևաչափով ես ում հետ եմ հանդիպել։ Ռուսաստանի նախագահ, Միացյալ Նահանգների նախագահ, Չինաստանի նախագահ, Ֆրանսիայի նախագահ, Եվրամիության խորհրդի նախագահ եւ Իրանի Իսլամական Հանրապետության նախագահ, Թուրքիայի նախագահ, մեր հարևանները եւ Վրաստան եւ Ադրբեջան։ Եւ այսինքն մի օրացուցային տարվա ընթացքում ըստ էության ես որպես Հայաստանի Հանրապետության ղեկավար աշխարհի բոլոր թոփ առաջնորդների հետ երկկողմ ձևա ըստ էության բոլոր, կներեք, սենց հանկարծ վատ չէ ինչի մյուսների համար, բայց թոփ առաջնորդների մեծամասնության հետ ես երկկողմ ձևաչափով հանդիպում եմ ունեցել եւ մենք քննարկել ենք մեր երկկողմ օրակարգի հարցերը։ Եվ հետեւաբար այսպիսի հեղինակություն ունեցող Հայաստանը մեր զոհերի հիշատակը հարգելու լավագույն ձևն է։ Եվ խաղաղություն ունենալու եւ խաղաղությանը տեր լինելը էլի մեր զոհերի հիշատակը հարգելու լավագույն ձևն է։ Բայց նրբություններն է, որ խաղաղությունը 9-ամսյա երեխայի հետ մի այլ զուգահեռ նույնպես ունի։ Ինչ տեղի կունենա 9-ամսյա երեխայի հետ, եթե մենք նրա նկատմամբ խնամք չտանենք։ Նա չի ապրի պարզապես, նա ոտքի չի կանգնի։ Եվ հետեւաբար ինչպես 9-ամսյա երեխան, այնպես էլ 9-ամսյա խաղաղությունը մեր բոլորի խնամքի կարիքը ունի։ Այսօր կան քաղաքական ուժեր, ովքեր ասում են, որ մենք պետքա չէ, երաշխավորներ ունենանք եւ այլն, եւ այլն, եւ այդպես շարունակ։ Երաշխավորների թեման իրականում շատ զգայուն թեմա է մեզ համար։ Ինչու՞։ Որովհետեւ երբեմն մենք մոռանում ենք, որ մենք այդպիսի ռեժիմում ապրել ենք, երբ որ մենք ունենք պայմանագրային դե յուրե պարտադիր իրավական ուժ ունեցող պայմանագրային բազա, երբ որ մենք ունենք անվտանգության երաշխավորներ, ովքեր պետքա պահեն մեր անվտանգությունը, բայց այդ անվտանգության երաշխավորներից մեկը ըստ էության շատ բաց եւ թափանցիկ հայտարարություն արեց պաշտոնական այցով Բաքվում գտնվելու ժամանակ, խոսքը Բելառուսի նախագահի մասին է, որ ինքը մասնակցել է 44-օրյա պատերազմի նախապատրաստական աշխատանքներից։ Այդ մարդը մեր անվտանգության երաշխավորներից մեկն էր, հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անդամ։ Եվ գնալ ամեն անգամ նույն փոչխի վրա կանգնել պարզապես չի կարելի։ Մենք ասում ենք, մենք ի վերջո պետքա հաղթահարենք այն ցիկլը, երբ որ մեզ թույլ ենք տալիս, որ ուրիշները օգտագործեն ուրիշների դեմ եւ դեն շպրտեն։ Մեր պատմությունը, մեր պատմության մեջ սա դառել է մի հատ խայտառակ ցիկլ։ Երբ որ ամեն անգամ մենք թույլ ենք տալիս, որ ուրիշները մեզ օգտագործեն ուրիշների դեմ, եւ այդ օգտագործելուց հետո դեն շպրտեն։ Էս է ամենակարևոր պատմաքաղաքական փոփոխությունը, երբ որ մենք արձանագրել ենք, որ թույլ չենք տալու այլևս, որ ուրիշները մեզ օգտագործեն ուրիշների դեմ եւ դեն շպրտեն։ Ու այստեղ անհարգալից ոչ մի բան չկա որևէ երկրի եւ որևէ սուբյեկտի նկատմամբ, որովհետեւ նա, ով սա համարում է անհարգալից, պետք է մեզ ասի, չէ, դուք պետք է թույլ տաք, որ մենք ձեզ օգտագործենք ուրիշների դեմ եւ վերջում դեն շպրտենք, որևէ մեկը կա, որ մեզ հարաբերությունների այսպիսի պայման է առաջարկում, չի կարող մեզ հարաբերությունների այսպիսի պայման առաջարկվել եւ չի առաջարկվում։ Իսկ երաշխավորների մասին խոսակցությունը ես ուղիղ ինձ համար ասոցիացվում է հետեւյալի հետ, որ պատերազմի եռագլուխ կուսակցությունը մեզ ասում է, գիտեք ինչ, մենք չենք կարա այդ մեր 9 ամսյա երեխայի նկատմամբ հոգ տանենք։ Եկեք իրան հանձնենք ուրիշի խնամքին, եկեք իրան հանձնենք որբանոց։ Մենք ասում ենք, չէ, թույլ չենք տալու, որովհետև այս խաղաղությունը իրոք բառից բուն իմաստով Հայաստանի Հանրապետության ժողովրդի երեխան է։ Ժողովուրդն է ստեղծել այդ խաղաղությունը, որովհետև եթե ժողովուրդը մեզ թույլ չտար գնալ այս ճանապարհով, այս խաղաղությունը չէր ստեղծվի։ Մենք ընդամենը 2021 թվականի ընտրությունների նախընտրական քարոզարշավից սկսած լսել ենք, ի վերջո լսել ենք, թե ինչ է խոսում ժողովուրդը։